Արցախում նախապատրաստվում են սահմանադրության բարեփոխումներին։ Հունիսի 25-ին խորհրդարանական և արտախորհրդարանական ուժերի մասնակցությամբ կայացած հանդիպմամբ մեկնարկել են բարեփոխումների հայեցակարգի հանրային քննարկումները։ Մինչև հուլիսի 30-ը նույն ձևաչափով քննարկումներ են կազմակերպվել նաև հասարակական և գիտական հատվածների մասնակցությամբ։ Ըստ նախագծի, Արցախի նոր սահմանադրությունը կազմված կլինի նախաբանից և 5 գլուխներից։ Աշոտ Ղուլյանը կարևորում է հատկապես մարդու և քաղաքացու իրավունքների և ազատությունների ոլորտում առաջարկվող նորությունները։ Իսկապես ուղղություններ կան, որ եթե մենք դա չենք ամրագրում, նշանակում է, որ մենք մի 10 տարով այդ միջազգային գործընթացները, որոնք կապված են մարդու իրավունքների ազատությունների հետ, այս գործընթացներից հետ ենք մնում։ Արցախի տարածքային ամբողջականության հարցը ամրագրված է այժմյան սահմանադրությամբ, և եթե ավելի լավ ձևակերպումներ չգտնվեն, կպահպանվեն գործողները, վստահեցրել է Աշոտ Ղուլյանը։ Ամենաակտիվ քննարկումները կառավարման համակարգի շուրջ են։ Այս հարցում երկու հիմնական կարծիք կար։ Մոտեցումները ավելի շատ վերաբերում են կամ ընդգծված և ավելի ուժեղ նախագահական համակարգին կամ պարլամենտական համակարգին։ Բարեփոխումների հայեցակարգն արդեն ներկայացվել է Բակո Սահակյանին։ Նախագահի հավանության դեպքում հանձնաժողովը կշարունակի աշխատանքը և կբացվեն փակագծերը։ Նորայր Հովսեփյան, ժամալրատվական։